Արդեն իսկ լրացել է Կարսի և Նախիջևանի պայմանագրերը, լրացել է դրանց 100 տարին, և ռուսական իշխանությունները, ինչպես 100 տարով թուրքերին էին տվել հայկական տարածքները, այնպես էլ պետք է ետ վերցնեին այդ տարածքները, ետ վերադարձնելու նպատակով, քանի որ այդ պայմանագիրը այլևս իր ժամկետը կորցրեց։ Ռուսաստանի Դաշնությունը որևէ քայլ չարեց, որևէ խոսակցություն չեղավ, միայն մի թեթև ակնարկ արեց Լավրովը, հասկացնելով, որ այդ պայմանագիրը կնքվելա ռուսների ու թուրքերի մեջ, ինչ կցանկանան, էդ էլ կանեն, այսինքն կցանկանան կերկարացնեն, կցանկանան ընդհանրապես պայմանագրից չեն խոսի ու կմնա այն, ինչ կա, այսինքն այդ հողերի վերադարձ չի լինի, և իհարկե Հայաստանի մասին խոսք չգնա, զբաղում հողերն էիք տվել թուրքերին, որ հիմա էլ չեք ուզում վերադարձնել այդ հողերը։ Տվյալ պայմանագրերով այդ հողերը պետք է վերադարձվեին Հայաստանին, և պետք է այդ վերադարձը կազմակերպեր Ռուսաստանի Դաշնությունը, և ավելի կոնկրետ ճիշտ կլիներ, որ այդ հողերում այլևս տեղակայվեին ռուս խաղաղապահներ, որտեղ կգնային բնակչություն ապահովելու համար հայեր։ Էս պետք է իրականացվեր, բայց չիրականացվեց։ Հայաստանի ղեկավարությունը պետք է դիմի Ռուսաստանի Դաշնությանը այդ պայմանագրերի շուրջ բանակցությունները սկսելու նպատակով, բայց չի դիմում, որովհետև գիտենք հետևյալը, պայմանագիրը եղել է ռուսների և թուրքերի միջև հայկական կողմ չի ներգրավել, և հայկական կողմը այստեղ ընդհանրապես ներկայացվում է որպես կողմնակի, որևէ կապ չունեցող մի կողմ, որին Ռուսաստանը հեշտությամբ կարող է մերժել, ասելով, որ այն ժամանակվա ռուսները և թուրքերը համաձայնվել են Հայաստանը ովա, որ այսօր խոսա, և եթե դուք գտնում եք, որ այդ տարածքը ձերն է, ապա ինչպես էր հնարավոր, որ Ռուսաստանը այդ հողերը հանձներ Թուրքիային։ Իհարկե այստեղ Հայաստանի համաձայնությունը դեռ այն ժամանակ տվել է, և այն ժամանակվա Հայաստանի քաղաքական գործիչներն են, որ հայրենիքը վաճառել են նախ ռուսներին, հետո ռուսները թուրքերին, ավելի թանկով ու ստացվել է մի բան, որ տեսեք, հայրենիքը չվաճառեցինք թուրքերին իրավիճակը, բայց վաճառեցին ռուսներին։ Հայաստանի ղեկավարությունը այստեղ կարող է սկսել իր գործողությունները միայն դիմելով եվրոպական դատարան։ Չի դիմի Հայաստանը, ինչու, որովհետև այստեղ կա ռուսներ, և ստացվում է, որ մենք կդիմենք դատարան, միևնույն է, այդ դատը շահելու ենք, որովհետև բոլոր ապացույցներով, օրինակ, ոչ մի թուրք, ոչ մի ռուս աշխարհի ծայրում գտնվող որևէ մեկը չի կարող ասել, որ Արարատը հայկական չէ, Արարատը հայկական է, բայց ստացվում է, որ Հայաստանի տարածքում չի գտնվում, այդ ինչպես ստացվեց, վաճառել են հողեր, հենց ռուսները վաճառել են, և ռուսները պետք է այդ գործողությունները սկսեն, եթե չեն ցանկանում հայտնվել եվրոպական դատարում, Հայաստանը պետք է չմտածի ռուսի ինչ կասի, Հայաստանը պետք է մտածի շահի մասին, պետք է ներկայացնի այդ շահը ռուսին, եթե ոչ ուրեմն խնդրեմ, եվրոպական դատարանը կպարզի իրավիճակը, ինչպես է կնքվել այդ պայմանագիրը մեկ դար առաջ, լրացավ այդ պայմանագիրը, ուրեմն վերջ, այդ պայմանագիրը այլևս ուժի մեջ չէ, այսինքն ստացվում է, բայց մի բան, որ ներկա պահի դրությամբ այդ տարածքները այլևս Թուրքիայինը չեն, այդ տարածքները այս պահի դրությամբ կոչվում են Թուրքիայի կողմից բռնի զավթված պահվող տարածքներ, օկուպացված տարածքներ, և միջազգայինորեն սա դատապարտելի է, օրինակ Ադրբեջանն էլ է Ղարաբաղի տարածքները օկուպացրել, չէ՞ որ Շուշին դա հայկական քաղաք է, և վերջ, որևէ մեկը չի կարող ասել դրա հակառակը։ Ռուսաստանի Դաշնությունը փակում է մեր բոլոր ճանապարհները, գնում է գործարքների Թուրքիայի հետ, որովհետև այսօր Թուրքիան ռուսների գործիքն է դարձել, Թուրքիայի գործիքն էլ Ռուսաստանն է դարձել, մեծ համագործակցություն է այստեղ գնում, արտաքին քաղաքականությունում իրենք իրենց ելույթներով անվերջ իրար միս են ուզում ուտել, բայց ստացվում է մի բան, որ այդպես չէ, Թուրքիան ու Ռուսաստանը շատ եղբայրական հարաբերություններ են վարում, Ռուսաստանը երբեք չի գնա այդ քայլին, որ պայմանագրի մասին խոսան ու սկսեն պրոցես տանել, որ վերջ 100 տարի լրացելա, այդտեղից մաքրվեք թուրքեր, իհարկե ոչ, Ռուսաստանը կարող է սպառնա Թուրքիային, որ գիտեք 100 տարին լրացելա, ինչ պետք է անեք մեր համար, որ մոռանանք այդ մասին, իհարկե ինչ պետք է անեն, ՆԱՏՕ-ում որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ՆԱՏՕ-ի գաղտնիքները ներկայացնել Ռուսաստանի Դաշնությանը, ՆԱՏՕ-ի գործողությունները ներկայացնել Ռուսաստանի Դաշնությանը, և ՆԱՏՕ-ում լինել Ռուսաստանի դեմ, բայց Ռուսաստանի շահերի համար, այսա Թուրքիան, և դուք մտածում եք, որ ռուսը կոգնի Հայաստանին, իհարկե ոչ, ռուսը ունի Թուրքիայի պես հզոր դաշնակից, որը ամեն կողմից կարողանում է ռուսին օգուտ տալ, իսկ ինչ օգուտ է տալիս Հայաստանը ընդհանրապես, Հայաստանը ռուսի համար դեր է խաղում որպես պատերազմի դաշտ, ինչպես է ստացվում, եթե մի օր հանկարծ Թուրքը որոշի, որ պետք է դավաճանի ռուսին, Հայաստանն է դառնալու ռուսի համար Թուրքիային
հարվածելու առաջին կետը, եւ այդ հետ հարվածները կրկին Հայաստանն է ընդունելու։ Էսա Հայաստանը, էսա Ռուսաստանը ու էսա Թուրքիան։ Եւ մենք մտածում ենք, որ 100 տարին լրացելը պետք է հող վերադարձնեն։ Կարող է Թուրքը հող վերադարձնի, եթե ռուսը խոսի, բայց ռուսը երբեք չի խոսի։ Ռուսը մոռացել է տվյալ պայմանագրի մասին, քանի դեռ Թուրքիան ունի նման հզոր դիրք աշխարհում, ունի հզոր տնտեսություն, հզոր բանակ եւ կարողանում է հարց լուծել աշխարհով մեկ։ Այսօր տարածաշրջանում Թուրքիան մեծ հարցեր է լուծում, ինչ չի կարողանում Ռուսաստանը, եւ Ռուսաստանի հարցերը եւս Թուրքիան է լուծում։ Սերսարքսյանը հարցազրույց էր տվել, որտեղ նա սենսացիոն մանրամասներ բացեց այս պատերազմի շուրջ եւ որը ժողովրդի շրջանակներում լուրջ հարցեր է առաջացրել։ Սերժը ասում է, որ Հայաստանի բանակը լիարժեք ներգրաված չի եղել Ղարաբաղյան այս պատերազմում։ Սերժը ասում է, որ Հայաստանը ուներ հնարավորություն դիմել իր ռազմավարական դաշնակցին, որպեսզի այդ դաշնակիցը ապահովի Հայաստանի անվտանգությունը, հետեւաբար Հայաստանը կկարողանար իր զոր կտեղափոխել Արցախ եւ այնտեղ տանել պատերազմ, վստահ լինելով, որ Հայաստանի սահմանային անվտանգությունը պաշտպանված է իր դաշնակցի կողմից։ Այո, Հայաստանի Հանրապետությունը չի դիմել Ռուսաստանին, իր ռազմավարական դաշնակցի, չի դիմել ՀԱԿ-ին եւ կարծես թե թքած են ունեցել, թե Ադրբեջանը այս պատերազմում առաջ կգա, ինչով կկրակի, կպարտվենք, կհաղթենք, ինչքան զոհ կտանք, այս իրականությանն ենք հասել, որովհետեւ մարդիկ չեն մտածել այս քանը, որ պետքա դիմել ռազմավարական դաշնակցին, պետքա զորքը կենտրոնացնել Արցախում, քանի որ Հայաստանի անվտանգությունը ապահովված է, բայց Արցախի անվտանգությունը ապահովված չէ։ Եվ Սերժ Սարգսյանը տիրապետում է այս ինֆորմացիային եւ ավելիին է տիրապետում, ու սա եւս վտանգավոր խնդիր է, որովհետեւ Սերժ Սարգսյանը ըստ էության գլխավոր շտաբի հետ կապ է ունեցել։ Դրա համար էլ պաշտոնից ազատվեց Օնիկ Գասպարյանը, հետեւաբար պատերազմի օրոք Սերժ Սարգսյանին որոշ մանրամասներ են զեկ ուծվել։ Սերժն էլ անմեղ չէ, բայց Նիկոլ Փաշինյանն էլ հազարավոր մեղավորություններ ունի եւ այս պատերազմի պարտությունը, զոհերը, տարածքների կորուստը, այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի մեղավորությամբ եղավստեյության, եւ ստացվեց սա նրանից, որ Նիկոլ Փաշինյանը կառավարական գիտելիքներին չէր տիրապետում, նա չգիտեր ինչ պետք է անել, նա չգիտեր որտեղից սկսեր, որտեղից վերջացներ, ում դիմեր, ինչ աներ։ Եվ Սերժ Սարգսյան, դու հիմա ես ասում, բա դիմեիք Ռուսաստանին, բա զորքը տանեիք Արցախ, Ռուսաստանի զորքը մտցնեիք Հայաստան ու կռիվ տայիք, այն ժամանակ ինչ չէիր ասում, թե սպասում էիք պատերազմում պարտվեինք, Նիկոլ Փաշինյանն էր կարևորը, որ ղեկավարում էր պատերազմը, ոչ մի բան տեղյակ չի ռազմական գործողություններից, եւ Նիկոլ Փաշինյանը ստեղությամբ չպետք է տեղյակ լինի զինվորականությունից, դա երկրի ղեկավարի խնդիրը չէ, բայց այդ երկրի ղեկավարին պետք է զեկուցեն իրավիճակը եւ ռազմական մարմինները պետք է զբաղվեն պատերազմի ողջ ընթացքով։